Սերյան Օհանյանին էլ հետը պտի սաղին, սաղին, թող մեր տարածները հետ բերեն սաղինան։ Նիկոլին էլ հետը։ Նիկոլը ինչ անի։ Նիկոլին էլ հետը։ Եկեք, որ պատգամավոր Արմեն Չարչյանը զրկվել է անձնարվխելիությունից։ Ոչ։ Իսկ ինչպես է գնահատում այդ քայլը։ Կառավարության գործերից ով է բան հասկանում ոչ։ Չեն, ես ճանաչում եմ, եթե արդյոք այդ բանը ճիշտ արելա, որը արժանի։ Եթե մարդկանց կեղծ ստորագրելա, մահացելա, իսկ եթե չէ, ինչ են ամխտը մարդին բռնում։ Այդ ես չեմ իմանում, հաստատ ինչ իմանամ։ Արելա թե չի արել։ Եթե հաստատ են արելա, դու կտեն չեք կարծիքդ։ Կախ Սերյան Օհանյանը ոնց որ ասում է, նվեր են տվել, մեզ 10 կապեկ չեն տալի նվեր։ Բա մեղավորներին, աչիկ ջան, ով ուզում է իմ երեխին, պետք է պատժի։ Լսել ենք։ Ինչպես է գնահատում այդ քայլը։ Չէ, լավ չեն անում։ Ինչու՞։ Որովհետև լավ բժիշկ կա, պետք չէր իրան այդպես անելու, այդքան մի բան։ Չեմ ճանաչում, ճիշտ ասած։ Ընդհանրապես չեմ հետաքրքրվում նման բանով։ Բժիշկ Արմեն Չարչյանի մասին է խոսքը։ Չգիտեմ, կներեք, բայց չգիտեմ։ Հետաքրքիր չի։ Չեմ հասնում, որ այդ բաների մեջ ես չկամ հասնում։ Չեմ ճանաչում իսկի։ Արմեն Չարչյանի մասին է խոսքը։ Չեմ, չգիտեմ, չեմ։ Չեմ հետաքրքրվում։ Այդ ոչ մի քաղաքական գործի մասին չեմ խոսում ես։ Եկեք, որ պատգամավոր Արմեն Չարչյանը զրկվել է անձնարվխելիությունից։ Ինչպես եք վերաբերվում այդ քայլին։ Շատ վատ։ Շատ վատ։ Ինչու՞։ Դե մարդը ամբողջ կյանքում մարդկանց է բուժել, մարդկություն արել, ինքը շատ լավ մարդ։ Հա, լսել ենք, ճանաչում ենք, երևի արժանի է։ Ինչ եք այդպես դիտածում։ Դե ուրեմն որ ասում են ճիշտ են ասում։ Իսկ դուք ինչ եք դիտածում։ Ես նույնը։ Ավելի վատ բան կարամ ասեմ, պետք։ Այսօրը գցեցին մեր երկիրն էլ Արցախն էլ, իրանց այդքանը քիչ է։ Սերյան Օհանյանին էլ հետը պտի սաղին, սաղին, թող մեր տարածները հետ բերեն սաղինան։ Նիկոլին էլ հետը։ Նիկոլը ինչ անի։ Նիկոլին էլ հետը։ Նիկոլը ոչ մի բանով էլ մեղավոր չի։ Թալանել են 30 տարի, այս էս թալանել են 5,000, 5 միլիարդ դոլար, եթե էտի գնար մեր զինվորին, հա, մենք ես վիճակին կլնեին, չէին կլնեին, լավ են անում, լա էտի քիչ հա, պտի բոլորին տենց անեն։